վստահելի, երբ որ դու գիտես, որ 3 րոպեից շարժվում ես, այսինքն հստակ ժամանակը, եւ իսկ ասենք թե 18 տրանսպորտը կամ 17 համար տրանսպորտը, դու չգիտես նա երբ կգա եւ ինչ, այսինքն հստակ հստակությունը շատ կարեւոր է, մանավանդ որ դու գնում ես դիմավորելու եւ ռասչիտուիր սվայո վրեմը, չափում ես քո ժամանակը, գիտես թե երբ կհասնեք եւ ինչքան ժամանակ ունես դիմավորելու համար։ Բայց հենց ուղիղ երթուղի դեպի Զվարթնոց փաստացի եղել է թե ոչ։ Ես որպես կանոն եղել է պրոսպեկտից է եղել, բանից պլանի գլխից է եղել, եղել են այդպես տրանսպորտներ, եւ համ էժան է, համեմատած տաքսի եւ շատ բանը։ Եվ կոմֆորտն է տրանսպորտը։